Բոլոր դեպքերում մենք որպես օրենսդիր մարմին պետք է շահագրգռված լինենք, որ մեր բարի ցանկությունները պսակվեն հաջողությամբ, իսկ դրա համար անհրաժեշտ է պահպանել նորմատիվ իրավական ակտերի Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջները, մասնավորապես ինքը նախագծի նպատակը ողջունելի լինելով, բայց իրավական որոշակյության տեսանկյունից մտորումների տեղիք է տալիս։ Նախ ինչ է նշանակում հրապարակային։ Բնական է կոչը հրապարակային է լինում, եթե ես մեր տանը մի սենյակում ինքնամեկուսացվեմ եւ սկսեմ սրան նրան հայհոյել, սա կոչ չի։ Հիմա բայց հրապարակայինը որն է, երկու հոգու ներկայությամբ, չորս հոգու, դե պարզ է, եթե հանրության առաջ ես անում, ուրեմն հրապարակայինն է։ Եվ հետո ես բացարձակապես համաձայն չեմ հարգելի Տիկին Գալյանի այն պնդմանը, թե արդարացնելը վտանգավորության տեսանկյունից նույնն է, ինչ որ կոչը հնչեցնելը, ոչ, բացարձակապես նույնը չի։ Եվ հետո իրավական որոշակյության տեսանկյունից խոցելի է նաև արդարացում կոչվածի օբյեկտիվ կողմը։ Մենք չենք արդարացնում արդարացնելը, հարգելի փոխնախարար, բայց արդարացնելը ի՞նչ օբյեկտիվ գործողություններով պետք է դրսևորվի, հրապարակային արդարացնելը։ Եթե մեկը գրել է, ասենք, այսինչին պետք է ապտակել կամ պատժել, ես էլ լայքում եմ Facebook-ում, սա բավարարա, որ ինձ տանեն քրեական պատասխանատվության ենթարկեն։ Եվ մեկ էլ, մի բան, որ ասել եմ միշտ ու չեմ կարող չասել, հարգելի գործընկերներ, մենք մեր օրենսդրությունը շարադրելիս, այո, հիմք ընդունելով մարդու իրավունքների վերաբերյալ հանրաճանաչ իրավական ակտերի դրույթները, եվրոպական իրավական մտքի բարձունքները, բայց չպետք է մոռանանք, որ մենք հայ ենք, մենք ունենք ազգային հոգեկերտված, ազգային մտածողություն։ Հիմա ես ընդամենը մի օրինակ կբերեմ, շատ անցանկալի օրինակ, բայց պետք է բերեմ։ Հավանաբար բոլորդ էլ տեսել եք մի քանի օր առաջ Facebook-ում տեղադրված այդ ինտերնետային կայքերում այն զինվորի համազգես տպախծող այդ երկոտանու այդ թռվռալը։ Հիմա եթե ես չգիտեմ նա հայ է, ինչ ազգ է, դա բացարձակ նշանակություն չունի, եթե զինվորի համազգես տպախծելը, հիմա ես ասեմ դրա ականջը պետք է օլորել կամ չգիտեմ դրան պետք է պատժել, ես ինքս սրա համար պիտի տանեն պատասխանատվության ենթարկեն։ Այսինքն մեր օրենսդրությունը մշակելիս, նորից եմ ասում, հիմք ընդունելով միջազգային չափանիշները, բայց մենք չպետք է երբեք մոռանանք, որ մենք հայ ենք, ունենք ավանդական արժեքներ, ունենք պատմություն, եւ ամոթա, որ մենք այդ պատմությունը չհիշենք եւ այդ պատմությունից դասեր չքաղենք։ Շնորհակալություն։